ամեն բան հնարավոր է հավատացալի։ Հավատացալի համար անհնարի ոչինչ չկա։ Բժիշկներն ասում են հնարավոր չէ, Աստված ծիծաղում ասում է հնարավոր։ Կյանքը ասում հնարավոր չէ, Աստված ասում է հնարավոր։ Անցյալը ասում հնարավոր չի, կրթությունը ասում հնարավոր չի, ֆինանսները դեն ասում հնարավոր չի, լսում ես, դու ես ինքդ քեզ ասում, ով եմ ես, հնարավոր չի։ Մի կյանքում այդպես լինում, աղմուտ ես մտնում, ասում ես սա հնարավոր չի, սա ինձ համար չի, Աստված ասում է հավատացյալի համար անհնարին ոչինչ չկա։